Ծաղրած ուն հոգնած մտավ տուն, նա այսօր փայլուն կատարում էր ունեցել, թե ինչպես էր թնդում բազմահազարանոց կրկեսը ծիծաղից, դրա մասին շատ երկար կհիշեն։ Մարդիկ կարծում էին, որ նա իծնե ծաղրածու է, աշխարի ամենաուրախ ծաղրածուն, բայց նրանք չգիտեն, թե որքան թախից ու տխրություն կա իրականում ծաղրածուի սրտում։ Միայնակ ու տխուր ծաղրածուն, որի ելույթներին սպասում էին աշխարի ամենահայտնի բեմերում, իրեն հումորի վարպետ չէր համարում։ Զարմանում էր, որ մարդիկ իր ելույթների վրա ծիծաղում էին։ Նա ապրում էր երկու կյանքով, բեմում ուրախ էր ու անհոգ, իսկ իրական կյանքում առեղծվածային ու խորհրդավոր։ Սիրում էր միայնակ մնալ, իր գործերին էլ ոչ ոքի թույլ չէր տալիս խառնվել։ Ինքն էր միլիոնավոր մարդկանց ծիծաղ պատճառող ներկայացումների սցենարիստը, ռեժիսորն ու դերասանը։ Իմ հանդիսատես, ես հավատում եմ, որ դու բարի կգտնվես։ Ինչի մասին ես դու այսօր, այժմ, այս երեկո մտածում, դու, որ վաղը մնալու ես ինձ դիտելու, հավանաբար ոչ իմ մասին։ Իսկ եթե նույնիսկ իմ մասին, քո մտքով անգամ չի անցնի, թե ինչ տխուր է, թե ինչպես չի ուզում ապրել այս ծաղրածում, թե ինչքան միայնակ է նա ու քաղցած։ Արդյոք քո մտքով կանցնի, որ ես բոլորովին, հասկանում ես, բացարձակապես միայնակ եմ։ Բազմաթիվ կոչումների ու մրցանակների արժանացած ծաղրածուի անհատականությունը բացահայտում են նրա արձակ բանաստեղծությունները։ Գրասեղանի մոտ արվեստագետն ազատ էր ու միայնակ, չէր վախենում բացահայտել գաղտնի մտքերը, որովհետև վստահ չէր, որ դրանք ինչ-որ մեկին կհետաքրքրեն։ Ես այնպիսին չեմ, ինչպիսին բոլորն են, ախր ծաղրածուն չի էլ կարող բոլորի նման լինել։ Ծաղրածուն մասնագիտություն չէ, աշխարհայացք է։ Ես ուզում եմ ստեղծել իմ թատրոնը, իմ կրկեսը, իմ կինոն։ Ես ուզում եմ գրել մի քանի գիրք, ես ուզում եմ 37 տարեկանում արդեն ամբողջ աշխարհին ծանոթ մի քանի գրքերի հեղինակ Գենգի Բարովը ելի շատ երազանքներ ուներ, սակայն առեղծվածային կյանքով ապրող արվեստագետին վիճակված էր առեղծվածային մահով հեռանալ, աշխարհի ամենատխուր ծաղրածուի սիրտը կանգ առավ ուղիղ մեկ րոպեում։